Հանդիպել եք երևի մարդկանց, որոնք սենց, օրինակ, մի տեղ աշխատում է եւ բավարար գիտելիք չունի, բավարար հմտություններ ուղղակի չունի, փորձ չունի, բայց փորձում է գցնելով ինչ որ կարիերա անի, ինչ որ բանի հասնի։ Իմ մոտ այդ տպավորությունն է։ Երևի հանդիպել եք, չէ՞, նման մարդկանց, որոնց ամենից մեծ բանը, սենց հմտությունը դա գցնելն է, մեկ ուրիշի հմտությունը գիտելիքների մեջ է, կարգապահության մեջ է, դիսցիպլինայի մեջ է, արդյունք տալու մեջ է եւ կապված է արդեն շեֆից։ Շեֆը ավելի շատ ինչն է գնահատում։ Գցնելը, թե գիտելիքները, թե արդյունավետությունը աշխատանքում։ Հիմա այս մարդիկ ընտրել են այս ճանապարհը եւ այս ճանապարհը ավելի համահունչ է երևի իրենց տեսակին։ Երբ որ իր սեփական թիմակիցներին ասում է ուսապարկ են, սա ինչ է նշանակում։ Կարծիք չունեն։ Իր շուրջը ինքը հավաքում է մարդկանց, որոնք կամ նշանակում է պաշտոնների մարդկանց, որոնք մեկ SMS-ով պատրաստ են գործը թողել գնալ, հետո կարող է մեկ SMS-ով ընդունում են աշխատանքի, որոնք ընդունում են, որ իրենք տգետ են։ Կառավարության նիստի ժամանակ հայտարարեց, չէ, որ մենք բոլորս տգետ ենք։ Մեկը ձեն չանեց, մեկը չկանգնեց, չասեց ստոպ։ Պարոն վարչապետ, ես տգետ չեմ։ Մեկը ասեց դա։ Քո մասին խոսը։ Բոլորը համաձայնվեցին։ Սա նշանակում է մեկ բան։ Ուղղակի հավաքված է մի թիմ, որտեղ ուղղակի այդ մշակույթ չկա սեփական կարծիքը ասելու, եթե պետք է ինչ-որ թեմայի վերաբերյալ նաև ինչ-որ ասել մի կարծիք, որը միգուցե այդքան էլ համահունչ չի, կոպիտ ասած, ասենց շեֆի կարծիքին։ Ցեղասպանության թանգարանի այս տնօրենի հարցը դրա օրինակն է։ Եվ գցնելը այսօր դառել է ասենց հիմնական առաջխաղացման, նաև ցուցակում հայտնվելու մոտիվացիա։ Լավ ես գցնում։ Այ մեկը չգցնեց, չէ, բանը, Հովիկ ազգանունը։ Աղազարյան։ Հա, Աղազար։ Հայտնվեց, որ Դե ռեկորդը սահմանել է, կարծում եմ, Գյումրիի հայտնի Սարիկը, չգիտեմ, տեսել եք թե չէ, ասում է, որ առանց Նիկոլ Փաշինյանի չկա Հայաստան։ 18 թվականին Նիկոլը հրապարակում հայտարարում էր, ասում էր, կամ ես կլինեմ վարչապետ, կամ Հայաստանը չի լինի։ Հիմա իրենց Սարիկը ասում է, որ առանց Նիկոլ Փաշինյանի Հայաստան չկա։ Գնանք մեռնենք։ Ну, նման կարգախոսներ կա նաև Հյուսիսային Կորեայում, որ ասում են առանց Կիմ Չեն Իրի Հյուսիսային Կորեա չկա։ Նույնիսկ Սադամ Հուսեյնի մոտ դա չի եղել այդ կարգի բան կամ Լիբիայում ուղղակի չի եղել։ Կարող է վերաբերմունքը այդպիսին էր, բայց այդ լկտիության չէին հասնում, էլի։ Պաստառ չէին սարքում։ Եվ ամենից, հա, պաստառ չէին սարքում, եւ ամենից հետաքրքիրը նա է, որ դա կատարվում է մի երկրում, որը օրենքով օրենք է ընդունել Եվրոմիության անդամակցության մասին։ Հիմա, եթե որևէ եվրոպական երկրի ղեկավար, ես ուղղակի սենց պատկերացնում եմ, նման կարգի մի հայտարարություն անի կամ նման մի պաստառ հայտնաբերվի, օրինակ Լեհաստանում մի պաստառ հայտնաբերվի, որ առանց Դոնալդ Տուսկի Լեհաստան չկա։ Այդ մարդը հաջորդ օրը ուղղակի կզրկվեր պաշտոնից։ Հանդուրժելու համար նման կդատապարտվեր եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Հիմա մենք Հյուսիսային Կորեա ենք գնում, թե Եվրոպա ենք գնում։ Մի հատ կողմնորոշվեք։ Իսկապես պետք է կողմնորոշվել։ Նայեք, ինձ բանը հիշեցրեց մի պատմություն մոտ 2000 տարի առաջ Հռոմի կայսրը Ներոնն էր։ Շատ հայտնի կայսր էր նրանով, որ որոշել է, որ ինքը ամենից լավ երգիչն է, ինքը ամենից լավ դերասանն է, եւ ինչ որ խումբ էր ստեղծել, վարչաբենդի պես, բայց ավելի շատ սենց թատերական, ինչ որ երգչական, այն ժամանակ բենդ անունը չէին օգտագործում, բայց մոտավորապես սենց ասեմ Ներոնի վարչաբենդը։ Ժամերով ներկայացումներ էր տալիս, երգում էր եւ բոլոր ենթականների ստիպում էր։ Ժամերով մարդիկ նստում էին եւ լսում։ Ժամերով։ Նույնիսկ տեղից դուրս գալու միակ ձևը նա է, որ դու իմիտացիա անես, որ ուշաթափվել ես։ Եւ ուշաթափված վիճակում միայն հնարավորություն ունեին, որ իրենք իրենց հանում էին այդ թատրոններից։ Սա հայտնի պատմական փաստեր են։ Ինձ շատ են նմանեցնում հիմա այդ ամբողջ հենց պետական համակարգի քաղծառայողներով, ինչ որ այդ թատերական այդ բաներով, որ մարդ հանկարծ համարում որ ինքը ամեն ինչի մասնագետն է, ամենից լավ, ու եւ այլ եւ այլ։ Բայց ինչով այդ պատմությունը ավարտվեց։ Վերջը զզվացել ես այնքան, որ Սենատը որոշում հայտարարեց Ներոնին ժողովրդի թշնամի, ասենց ապստամբություն եղավ, Ներոնը փախավ, վերջում ինքնասպան եղավ։ Եւ այդ ինքնասպանության ժամանակ ինքը ասեց հետեւյալը. «Էս ինչ դերասան է մահանում»։ Սա շատ հայտնի նաև պատմական փաստ է։ Այս ամենը ինչ որ սահման ունի։ Ես կարծում եմ, այդ փոփոխությունը, Ներոնի ճակատագրի ականատեսը մենք պետք է լինենք, ոչ ինքնասպանության դրվագով փոփոխության, կոչեր չեմ անում, հարգելի իրավապահ մարմիններ,